Մեջ է, երեք հայտարարեց Հանրապետական կուսակցությունը կառավարության շենքի դիմաց ակցիա իրականացնելու մասին, ինչ նպատակի այն հետապնդող։ Տեսեք, մեր նպատակները չեն փոխվել 2018 թվականից, ինչ Հանրապետության երրորդ նախագահը հրաժարական տվել ապրիլի 23-ին սկսված մեր պայքարը մյուս նավադիր կապիտուլյանտների դեմ։ Ինչպես գիտեք, ես վերջերս էլ ես կառավարության շենքը բռնազավթած թուրքը հայտարարեց, որ ինքը չի ներողություն բառից չի վիրավորվում, մինչդեռ մենք ոչ թե իրեն վիրավորելու համար ենք թուրք ասում, այլ իրեն էությունն ենք բնութագրում, այն ամեն ինչն ենք փորձում բնութագրել մեր քաղաքացիներին, հասցնել, թե ինչ է կատարվում մեր երկրում։ Երրորդ օրն է, բոլորս գիտենք, որ Լաչինը փակել, իմ խորին համոզմամբ դեսպանատների դիմաց կլինի այլ մարդկանց, իսկ այլ երկրների ղեկավարներից մենք պահանջելու ոչինչ չունենք, խնդիրը ու մեղավորը շենքում նստած է և Հանրապետական կուսակցությունը այսօր նախաձեռնել է այս հավաքը, բայց ուզում եմ հենց սկզբից հայտարարել, որ սա ոչ թե հանրապետականների պայքարն է, ոչ թե իշխանության գալու համար պայքարը, սա մեզ համար ազգային պայքար է, և մենք լիահույս ենք, որ լայն շերտերը ևս կներգրավեն այս պայքարի մեջ։ Որ այնուհետև դրանից հետո մենք վերառնելու հնարավորություն ունենք։ Պարոն Վարդանյան, մտավախություն չունեք, որ այս անգամ էլ նորից ընդդիմությունը կվերադառնա ազգային ժողով եւ այլն, հա, իսկ սա մեկնարկ է փողոցային պայքարի, թե էլի վերադառնալու են։ Իմ կարծիքով փողոցային պայքարը չի ավարտվել, շարունակվելու է այնքան ժամանակ, մինչեւ կրկնում եմ, իշխանությունը բռնազավթած թուրքին հեռացնում։ Այսինքն դուք կարծում եք, միչև Նիկոլ Փաշինյանը չհեռանա, Արցախի շրջափակում, ապա շրջափակում տեղի չունենա։ Հայաստանի Հանրապետությունը ապագա չունի, քանի դեռ թուրքը երկիրն է ղեկավարում։ Շնորհակալություն, ես շնորհակալ եմ։